Արդի ձերբերումներ բարձր էներգիաների աստղաֆիզիկայի և կոսմոլոգիայի ոլորտներում։ Միջազգային գիտաժողովը Երևանում է համախմբել 35 երկրի 110 գիտնականի։ Ամենամյա միջոցառումը իրականացնում է Ակադեմիայի Իկրանետ միջազգային կազմակերպությունը։ Երկնքի դիտումների արդյունքում վերջին շրջանում նոր տվյալներ են գրանցվել։ Դրանք հեղափոխել են գիտնականների պատկերացումները տիեզերքի և տիեզերական աղբյուրներում տեղի ունեցող պրոցեսների մասին, ինչը հնարավորություն է տալիս իրականացնելու համապարփակ ուսումնասիրություն։ Հայտարարվեց Նոբելյան մրցանակի մասին, որը տրամադրվել է արհեստական բանականության ոլորտում ինչ-որ հետազոտությունների համար։ Այստեղ այս մի քանի տարբեր ներկայացումներում քննարկվել է, թե ինչպես են արհեստական բանականություն կիրառվում աստղաֆիզիկական խնդիրներում, այսինքն այստեղ ոչ միայն ներկայացում են հետազոտությունները, որ միշտ իրականացվել են, այլ արագ փոփոխվող արհեստական բանականության կիրառվող հետազոտություններ։ Իկրանետ միջազգային կազմակերպությունը հիմնադրվել է 2003-ին, զբաղվում է աստղաֆիզիկայի ոլորտի գիտական բացահայտումներով։ Հիմնադիրներն են Հայաստանն ու Իտալիան։ 2016-ին Հայաստանի կառավարության և Իկրանետի միջև ստորագրված միջազգային պայմանագրով կենտրոնը բացվեց նաև Երևանում։ Հետազոտությունները իրականացնում են 3 խմբով՝ տվյալների մշակում, տեսական աստղաֆիզիկա և մեքենայական ուսուցում։ 20 տարի առաջ Իկրանետը սկիզբ դրեց միջազգային գործակցության, և մեր կարևոր ուղղություններից մեկը Հայաստանի հետ աշխատանքների մեկնարկն էր։ 2 տասնամյակը քիչ ժամանակ չէ հասկանալու, ինչպես է փոխվում տիեզերքը, և հավատացեք, մեծ բացահայտումների զգալի մասը կատարել ենք հայ գիտնականների հետ։ Ստացված բազմաթիվ տվյալներն այսօր նոր իրականություն են բացում աշխարհի համար։ Այս ամենի մեջ Հայաստանն ունի իր մեծ ներդրումը։ Գործող բազմաթիվ դիտակետերով տարբեր ալիքային տիրույթներում ուսումնասիրում են միևնույն աղբյուրում տեղի ունեցող գործընթացները օգտագործելով ստացված տվյալները։ Ժամանակակից աստղաֆիզիկայում զարգանում է նոր ուղղություն՝ բազմաալիքային աստղաֆիզիկա։ Օգտագործում են ռադիոալիքային տիրույթից մինչև ռադիոօպտիկական, ռենտգենյան կամ գամմա տիրույթի տվյալներ։ Օրինակ, արբանյակներից մեկի արժեքը 7 միլիարդ դոլար է, և մեկ երկիրն այս պահին չի կարող նման թանկ հետազոտություն իրականացնել։ Գիտությունը այդպես գնում է տեխնոլոգիայի հետ միասին ձեր ձեռքի վրա, երբեք սկզբից չես կարող կռահել, թե ինչն է ավելի շուտ լինելու, բայց որ գնում ես մի հատ մեծ պրոյեկտ ես անում, այդ պրոյեկտի ընթացքում հայտնագործություններ են լինում, որոնք դեռ նախատեսված չէին։ Մեկ-մեկ էլ, քանի որ մարդ միտքը ազատ է պահում, պարզվում է, թե հայտնագործությունների որոշները կարող են նաև օգտագործվել շատ պրակտիկ նպատակներով։ Գիտաժողովը նաև հարթակ է ազդարարելու նոր գործակցության մեկնարկը։ Կազմակերպիչները նշում են, վերջին 3 տարում իրականացնում են 1 տասնյակից ավելի համատեղ հետազոտություններ։ Թեման շատ ակտուալ է, դրա ապացույցը 110 գիտնականի ներկայությունն է Երևանում։ Ի վերջո բոլորիս համախմբում է նպատակը բացահայտելու հանելուկային տիեզերքը, և կարևորը, ինչպես արդյունքները կիրառել մեր կյանքում։ Բոլոր բացահայտումները հրապարակվում են ազդեցիկ գործակցով պարբերականներում։ Նպատակն է ունենալ տվյալների բազա։ Դա կլինի հարթակ, որում բոլորը կարող են ներբեռնել իրենց հետազոտությունների համար անհրաժեշտ տվյալներ։ Վահե Դավթյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։